Առաջարկ արեցա կորոնավիրուսի հետ կապված սոցիալական միջակայքներ իրականացրեցին հարևաններին միասին աջակցել, օրինակ ձեր հարևանները ձեզ աջակցում են կամ դուք աջակցում եք։ Տեսեք, այն ժպտում է, որովհետև այն ՀՀՇ-ի տարիները հիշեցինք, այն որ ասում հարևանից հա, հաց պարտ վերցրեք, հաց ուզեք, յոլա գնացեք, հա։ Մոտավորապես այդ էր 21-րդ դարի դրսևորումներով, հա, փողը փոխանցել են, մեկ մեկիդ փոխանցեք։ Ժպտում եմ, որովհետև գիտեք, այստեղ էլ տեսեք, մենք իրականում մեր երկրում այդ ձևն ու բովանդակությունը խառնվել են իրար։ Մենք միշտ տեսեք, այս դեպքում էլ ընկել ենք այդ ձևի հետևից բովանդակությունը բաց թողնելով։ Այսինքն ինչ հաստասում, մեր երկրում, այսքան թվայնացած երկրում, հա, այսքան ծրագրային ապահովումներ ունեցող երկրում, ես դա այդպեսին եմ համարում, որտեղ սոցիալական ոլորտում գոնե այդ ծրագրերը շատ ավելի լավ վիճակում են։ Մենք չենք կարողանում տեղորոշել կարիքավոր ընտանիքներին, հա, որպեսի թիրախային ուղղված եւ հասցեական օգնություն, հա, ցուցաբերենք։ Կամ մեզ են խախտում, կամ այս պետական ապարատը չի աշխատում ուղղակի։ Որովհետեւ կարելի է 2-3 օրվա ընթացքում շատ արագ յուրաքանչյուր սոցիալապես անապահով կարիքավոր ընտանիքին տեղորոշել, հայտնաբերել եւ հասցեական թիրախավորված այդ օգնությունը հասցնել։ Կամ չենք ուզում, կամ չենք կարողանում, կամ այդ հնարավորությունը չկա որ օգնենք։ Կամ ընդհանրապես բոլորիս ներողություն արտահայտանում, ֆրոստում ենք, ասում ենք, չենք կարողանում տեղորոշել, դրա համար չենք կարողանում օգնել։ Այս է ամբողջ խնդիրը եւ իհարկե ծիծաղելի է, որ նմանատիպ դրսևորումները փորձում են նույնիսկ այս 1-2 ամիսը, հա, որոշենք, թե ովքեր են այդ սոցիալապես ծառայության ղեկավար եկել։ Ինչ այդ քայլերը ինչպես եք տեսնում, ինչպես եք գնահատում, նոր էլ հարցրեցի, օրինակ Սիրիայը դուք եկել էին, բողոքի ձայն բարձրացրեցին, որևէ աջակցություն բան չկա այդ ծառայության։ Տեսեք, նույն սոցիալական ապահովության ծառայությունը այդ ծրագրերը դրված են եւ միացված են ամբողջ պետական համակարգի ծրագրերին, այսինքն աշխատող ընտանիքներ բեկից կարող են վերցնել, ամապահով նպաստառուներ, այդ փարոս կոչվածը, որ ստանում են, թոշակառուներ, այդ ընդհանուր այս տեղեկատվությունը, ինֆորմացիան պետք է համադրել, զտել եւ այդ մարդկանց գտնել եւ թիրախավորել, որպեսզի նաեւ կրկնակի չլինի։ Եվ եթե թիրախը 60-ը եւ անց, այսպես ասած, հա, շահառուներն են, այսինքն թոշակառուներն են, մեծ հաշվով քեր ռիսկային գոտում են, այդ մարդկանց պետք է կազմակերպել եւ հասցնել այդ իրենց թոշակ, այդ նպաստը, որպեսզի իրենք տանից դուրս չգան։ Թող մինչեւ 40, մինչեւ 50 տարեկան մարդիկ դուրս գան եւ փորձեն աշխատել, որպեսի տնտեսությունը չկան, որովհետև դա երկրորդ աղետն է լինելու, եւ այսօր, երբ որ այդ ցուցանիշները մենք նայում ենք, ընդհանրապես թռուցիկ, հա, ես տնտեսագետ չեմ եւ տեսնում ենք, որ վերամշակող արտադրություն, արտահանում, ներմուծում եւ շինարարություն, կապիտալ շինարարություն, որը տնտեսության հիմնական այդ շարժիչ ուժերն են, միջինացված հաշվարկներով յուրաքանչյուրը մարտ, ապրիլ ամիսների այդ համադրությամբ եւ նաեւ մյուս տարվա այսպես համադրությամբ 15-ից մոտավորապես 20% անկում են ապրել։ Սա ուղիղ հետևանք է ունենալու 2-3 ամիս հետո մեր ամբողջ տնտեսության, մեր նաեւ սոցիալական խնդիրների վրա, հա։ Այստեղ այս խնդիրներն են, որի մասին մենք չենք լսում։ Մենք ինչ-որ ամուրֆ տարածության մեջ, տեղապտույտի մեջ ենք եւ բոլորի այսպես, հա, մտքում ուղեղում ինչ-որ աշխուշ ինչ-որ գործընթացներ են, որի պատուգները մենք չենք տեսնում, հա, մենք չենք տեսնում ինչ են անում, ուր են գնում, որն են տեսլականը, որն են ճանապարհը, որը պետք է հասնենք եւ որ կետին պետք է հասնենք։ Ասում ենք, գիտեք ինչ, մենք էլ չենք կարողանալ պահել, գնացեք ժողովուրդ, բաց ենք թողնում, կարանտինը այլևս չկա, արտակարգ դրությունը երևի 14-ին կվերանա, բայց որ հանկարծ չհետևեք այն, ինչ որ ասել են կամ ընդունվածը, հա, այս սոցիալական հեռավորություն կամ չգիտեմ խնամքի տարբեր միջոցներ, մենք մայիսի վերջում հնարավոր ունենանք, ու շատ հեշտ են ասում, 10,000-ից ավել հիվանդներ։ Այսինքն մարդ արժեք չի, եթե 10,000 ունենանք համադրության։ Ես հակասություն չեմ տեսնում, հարուստ։ Ես անպատասխանը չէ, գիտեք ինչ, ոչ թե հակասություն, այլ անպատասխանատու կամ այն ցայտնոտային իրավիճակում ինչ որ հապճի որոշումներ կայացնելու ինչ որ իրավիճակ եմ տեսնում այստեղ, հա, որը անթույլատրելի է հատկապես արտակարգ այս դրության պայմաններում, այս իրավիճակում, որը պետք է ասենք ավելի սինխրոնիզացված է ամեն ինչը գործել եւ մարդկանց ինֆորմացիան շատ ճիշտ, շատ արագ եւ ուղիղ տալ, որ ժողովուրդ
մեկ ամիս հաց ու պանիրով ապրելու եք, բայց նստելու եք տանը վերանալու է, կամ երկու ամիս։ Ոչ թե մենք ամեն ինչ կանենք, մենք ամենաշատ օգնությունը մենք ենք տալիս, հետո դուրս է գալիս մի ամբողջ պետական ապարատ, իր ամբողջ ապարատով չի կարողանում, իբրև թե չի կարողանում։ Իսկ եթե ես չեմ ուզում հավատալ, որ չի կարողանում, հա, ես մտածում եմ, որ չկա այդ գումարը։ Իսկ եթե իսկապես չի կարողանում, սա շատ ավելի վատ է։ Պետական ապարատ, այս պրիմիտիվ խնդիրը չի կարողանում լուծել, ուրեմն լրջագույն խնդիրների լուծման, տեղորոշման կամ չգիտեմ, հա, այս պարագայում մենք ունենալու ենք լուրջ խնդիր։